Ես ուզում եմ, որ դու թույլ տաս այս հարցը ես իմ ձեպով լուծեմ։ Այդ հարց չի։ Գերան ջան, քո համար գուցե, բայց դա ինձ համար հարց է։ Ու քանի որ կամա թե ակամա այդ հարցը քո հետ կապ ունի, ուզում եմ, որ թույլ տաս ես այդ հարցը իմ ձեպով լուծեմ։ Ուրեմն սենց։ Այդ իմ աշխատողն է, իմ կալոգին է, որտեղ էլ իմ համար օտար մարդ չի, դու հանգիստ գնա, ես այդ հարցը կլուծեմ։ Ասեցի, կլուծեմ, դու հանգիստ գնա, ես քեզ դիլխոր չեմ թողնի։ Դե լրթո, քո ասածը լինի, որ ասում ես, ես ձերս կտնում։ Վերխում եք։ Անհետեթություն էր, ինչպես կարելի էր։ Ինգեր Մետրոսյան, բայց մայն էլ մեղ կեր չէ, դիկ ինչ էր կայնը խայտարակ արեց։ Լավ արեց, աղջկի իրան պտի կորեկտ պայի։ Գևորգ, լավ կլինի ձայնդ կտրես, ու ընդհանրապես, ձեզնից ոչ մեկը չհամարձակվի մեղադրել, ձեզնից յուրաքանչյուրը կարող էր Տիգրանի մայրնեի փոխարինել, ինչ կանեիք, եթե դուք լինեիք այդտեղ հանգից։ Այն մարդիկ, ովքեր որ մոտ են Մարնեի ու Տիգրանի հետ, խնդրում եմ, ավելի ջերմ ու հոգատար եղեք, լավ, հատկապես Մարնեի։ Ես կխոսեմ Մարնեի հետ։ Լսի ինձ, Շեկոյան իր արարքով ապացուցեց, որ ինքը ոչնչություն է։ Շեկոյան իր արարքով ոչնչացրեց ինձ, Տիգրան, հասկանում ես, ես էլ չկամ, Մարնեն էլ գոյություն չունի։ Մարի, ես քեզ հասկանամ, բայց խնդրում եմ, դու էլ ինձ հասկացի, հա։ Երբ առավոտես ամեն ինչին դու սթափ նայես, կհասկանաս, որ պետք չէր ուղղակի հուզվել։ Պետք չէր հուզվել, հա։ Ամբողջ դպրոցի առաջ ինձ բարձրացնում են բեմ, խայտառակ են անում ու պետք չի հուզվել, Տիգրան։ Մար, խնդրում եմ քեզ, լավ կլինի ամեն ինչ։ Ես ուզում եմ մենակ մնալ, Տիգրան։ Չէ, հիմա տենց ճիշտ չի։ Մենք հիմա պետքա երկուսով լինենք, պետքա երկուսով հաղթահարենք այս ամեն ինչը։ Ես ուզում եմ մենակ մնալ թողից։ Ուր ես գնալու։ Չգիտեմ։ Չէ, չէ, տենց չի լինում, սխալ ես անում, մար։ Ես ուզում եմ մենակ մնամ, չես հասկանում, Տիգրան։ Մարին, լսի քեզ ինչ եմ ասում, ես քեզ սիրում եմ ու ոչ մեկ, ոչ մի բան չի կարա իմ սիրուն խանգարի, հասկացար ինձ։ Ես պետք է մտածեմ, թող։ Չեմ կարողանում կենտրոնանալ դասի վրա, շատ ազդված է։ Մենք էլ։ Լավ, ասեք հիմա ինչ եք անում, մեկ-մեկ առանց աղմուկելու դասանից դուրս եք գալիս ու գնում եք տուն, լավ։ Ես խնդրեցի, չէ առանց աղմուկելու, եթե հանկարծ Շեկոյանը կամ ինչ-որ մեկը տեսնի, ասեք, որ ես ինձ։ Հա, ու մի բան եմ, դպրոցի նյութի մոտ շուտում եմ, չհավատեք։ Լսում ես։ Լավ չեք զգում ձեզ, ընկեր Պետրոսյան։ Չէ, չէ, Լևոն ջան, ողորմ ամեն ինչ։ Ընկեր Պետրոսյան, մի տեսակ մտահոգ եք։ Անկեղծ ասած, Մարնեի համար եմ անհանգստանում, Տիգրանն էլի կարողացավ իրեն հավաքի, բայց այն Մարնեին շատ ընկճված էր։ Մենք հիմա Մարինեին տուն կգնանք, կգա՞ս։ Հա, այդ դեպքում ինձ երեկոյան զանգի ասա ոնց էր, հա։ Անպայման, դե գնացիք։ Ընկեր Պետրոսյան, բայց հաստատ լավ է։ Հա, հա, հանգիստ գնացիք։ Աղջկեք, դու մեկ է, թում։ Հա։ Նստեք, կտնանենք։ Չէ, մերսի, մենք կգնանք։ Հա, էլի կգնանք, բայց ավտիով, նստեք, կտանենք։ Չէ, մերսի, Գևոր ջան, ես ու Լիլիթը ուզում ենք մի քիչ քայլենք, որ համ էլ մտածենք, էլի ոնց կարանք Մարինեին օգնենք։ Դի, որ ավտիով է, թե չեք կարա մտածեք, թե տենց երրորդ մարդը ավելորդ է, նստեք, կտանեմ, համ էլ մտ լավ խորհուրդ կտամ։ Հա, Գևորը ճիշտ ասում, ինքը լավ խորհուրդներ տալիս է։ Հենա, տղեկն էլ եկան։ Դասարանում ոնց որ բան էիր ասում։ Ահա, դու խուտ պահով,
Պետի մենակ շանս էդ լեզու գտնես, դու խուտ տեր ինքնա։ Լսի, արա, վախկո, դե արի, մոտի կարի տղա ես։ Արա, լսի է, որ մի բերան ախրնիկտերիս ասեմ, չէ, գլուխըդ կուտ է, նարա, ով չեն անի։ Երեխեք միատ վերջացեք, էլի։ Լսի, արա, ով ես դու, քեզ ինձ ինչ-որ բան ներկայացնում ես, թե նենց ախրանայով ես, մանգալի գիտես տղա ես։ Առաջին աղջիկս տեն, երկրորդ էլ չեմ ուզում Պետրոսյանի խոսքը գետնով տամ, եթե ուզում ես ուրիշ տեղ կարանք խոսանք։ Տեղ ու ժամ ասա։ Արա, նստեն նայ, ապրի էլի քո համար, արա։ Արա, լսկ այնի, ձեռդ։ Արա, չեմ ուզում շուխուրանեմ, աղջիկս տեն, անհեր տղայա, մատով չկպնեք, արեք տանեմ տուն։ Թող։ Աղջիկ, այսօր լավ ցկցկալու եք, չէ՞։ Չթողես ինքիդը ջարդեի։ Աննասուն։ Իզուր տես տակացար, չես ջոգում Իլյադու է անում։ Հա, էլի։ Լիլիթն է հետը գնաց։ Չգնաց, տարավ, ես էլի եմ կրկնում, ինքը Իլյադու է անում, հետը տես գլուխ մի դիր։ Դե տաղայաթո մենակ մանգա, ինչ աշեմ էր ինքսը հետևը գիտի ես տաղայա։ Լավ, հանգստացի, եկեք գնանք։ Ճիշտը չարժիստ է մնալ, ինչ լարված օրեր, եկեք գնանք մեր տուն մի կտոր հաց կուտենք, խոսենք կցրվենք, էլի, հա։ Չէ, Սուրջան, դու գնացեք ես պարապունքի համ։ Էն մի սկսի, մեկը ժամանակ ունես։ Չէ, Սուրջան, իրով, գնացեք էլի ավել, լավա գնամ մի քիչ պարապունք կցրվեմ, էլի։ Լավ։ Դե, դուք արդեն ամեն ինչ լսեցիք։ Ինչ ասեմ, ես պատահական մտադասարան եւ ինչ տեսնեմ,